Այսօր մեր արդեն թվով 5-րդ հանդիպումն է դեպի երկինք թեմաների շարքը։ Մեր վերջին հանդիպումն ի այսօր այս թեմաների շարքում եւ այսօր մենք պետք է միասին զրուցենք այն ճանապարհի մասին, որում է ստանում է դեպի հավիտենական կյանք։ Մեր այսօրվա թեման այվերնագիրը դեպի հավիտենական կյանք։ Մենք որպես քրիստոնյաներ մեր թեմայի հենց առաջին օրը մենք Խոսեցինք դրա մասին, որ մեր բաղզալի երազանքն է ցանկությունը, որ մենք հայտնվենք երկնքում, երբ որ Հիսուս Քրիստոսը երկրորդ անգամ կգա այս երկրի վրա, մեզ ասի, մեր հասցեին մենք ուզում ենք լսել հետեւյալ խոսքերը. Բարի եւ հավատարիմ ծառա։ Մտիշ քո հոր բնակարանները։ Նրա արխայությունը Այո, մենք բոլորս էլ ցանկություն ունենք մեծ ցանկություն լսելու մեր հասցեին այդ խոսքերը, բայց մինչև այդ խոսքերը մենք լսենք, մենք պետք է այս կյանքում կատարենք ինչ-որ բաներ։ էր. Մենք երեկվա թեմային նայեցինք, որ եկեղեցին հանդիսանում էր այն ճանապարը, որի միջոցով մենք պետք է անցնենք եւ մտնենք երկնքի արքայություն եւ նայեցինք, որ մենք այո պետք է որպես քրիստոնյաներ ծառայենք Աստծուն, կատարենք Աստծո կանքը այն ինչ որ աստված ակնկալում է։ Եվ այսօր նմանատիպ թեմա ունենք մենք, որը նորից մեզ ուղղորդում է դեպի հավիտենական կյանք։ Կա այսպիսի մի պատմություն, մի անգամ հավաքվում են մի քանի գործեր եւ սկսում են միասին զրուցել։ Ափսոս, որ մենք ապրում ենք այսպիսի փոքրիկ աղջյում Ինչ լավ կլիներ, որ մենք էլ ունենայինք լավ վայր, մաքուր լճակ եւ այնտեղ մենք համար ապրեինք խաղաղ եւ հանգիստ։ Ես լսել եմ, ասում են ինչ-որ մեկը, որ այս լեռներից այն կողմ գոյություն ունի մի հրաշալի լճակ։ Իսկ մենք Ավելացնում եմ երկրորդը։ Ինչտեղ հանգարան, որովհետեւ մենք էլ կարողանանք ապրենք այդ հրաշալի վայրում։ Ինչու չենք մենք էլ ամեն ինչ անում, որ հասնենք այդ մակուր լճակին, որովհետեւ մենք էլենք կարող ենք եւ հնարավորություն ունենք։ Մենք գործեր ենք եւ կարող ենք։ Եկեք գնանք եւ ապացուցենք բոլորին, որ մենք էլ կարող ենք հասնել այդ լճակին և այնտեղ ապրել։ Նրանք ասելով այս խոսքերը ճանապարեն ընկնում եւ գնում են։ Դրանից հետո մեծ գործը պատվում է այդ իրադարձության մասին, այդ ճախջում ապրող բոլոր գործերին, թե ինչ են նախաձեռնել այս գործերը։ Եվ այդ գնացողների յետivից ովքեր արդեն ճանապարեին ընկել, արդեն գնում էին ա, այն վայրը, որը որին այդքան երկար փափագում են, սպասում են եւ այս գործերը, որոնք մնացել են այդ կեղտոտ ճաղճի մեջ, սկսում են նրանց յետևից խոսեն, որ դուք չեք հասնի, դուք չեք կարող, դու հնարավորություն չունեք, այդտեղ դժվարություններ կան <li> ոմանք ասում են, որ այդտիսի լճակ գույություն ունի, դուք իզուր ժամանակ եք վատնում, իզուր եք ձեր ուժերը ներդնում դրա մեջ Եվ դուք չեք կարող հասնել։ Որոշակի ճանապարհ անցնելուց հետո ոմանք որոշ գործեր յետ են դադնում ճամփի կեսից։ Ոմանք շարունակում են առաջ գնալ, գնում են, գնում են, բայց այդ խոսքերը նորից, որ դուք չեք կարող հնարավորություն ունենք նրանց, այսպես ասած, յետ են ելում։ Նրանք ել են յետ գալիս եւ միայն մի գործ յետ չվերադարձավ նրան հաջողվեց հասնել այդ գեղեցիկ եւ մաքուր լճակին ինչու հենց այդ մեկը ինչու հենց նա քանի որ այդ գորտը խուլ էր եւ չեր լսում թե ինչ էին խոսում իր յետևից այսօր այո մենք ձգտում ենք գնալ ինչ-որ մի լավ տեղ մի վայր որին փափագում ենք այո գցեջը համեմատենք գորտերի ճաղճի եւ այն մաքուր լճակին որը որ նրանք ցկտում են բայց դա էլ մեզ համար է այո մենք այս կյանքում ապրում ենք ու այս կյանքը շատ հաճախ նման է ճաղճի մենք շատ կեղտոտ բաներ ենք տեսնում մեր կյանքում շատ բաներ որոնք մեզ դուր չեն գալիս կարելի ասել որ մենք հոգնել ենք արդեն ուզում ենք հայտնվենք այդ մաքուր արթար վայրում եւ Գուցե մեր իթեվից էլ շատ ժամանակ մարդիկ կան, ովքեր որ ասում են՝ դուքի զուր է հավատում։ Աստված գույություն չունի։ Այդպիսի վայր առավել եւս գույություն ունի, որին դուք ծկտում եք գնալու երկինք։ Չկա այդպիսի բան, ինչ որ մեկը ասում է, որ դա հեքիաթ է, չի կարելի հեքիաթներին հավատալ եւ այլն եւ այլն։ Ու շատ ժամանակ այո դա տալիս է իր դրական արդյունքը շատերը ետ են դառնում այդ ճանապարից շատերը ཐողնում են հոգեոր կյանքը շատերը գնում են նորից այն ճահճի մեջ որի մեջ իրենք գտնվում են եւ սրանով կարելի ասել որ սատանան հասնում է իր այն նպատակին հակակարոցությունը որը ինքը արդեն 6000 տարի այս երկիր մոլորակի վրա կատարում է Աստվածաշնչում կա սրա հետ կապված հրաշալի համար Մատթեոսի ավետարանում գրված 7-րդ գլուխ 13 եւ 14 համարներում։ Մատթեոս 7-րդ գլուխ 13 եւ 14 համարներ։ Նեղ դռնով ներս մտեք։ Աստվածաշունչը մեզ կոչ է անում, որբիսի մենք մտնենք նեղ դռնով ներս։ <Ners> Ինչի համար է Աստվածաշունչը մեզ ցոցանում որովհետեւ մտնենք նեղ դռնով, որովհետեւ լայն է դուրը եւ ընդհարցակ ճանապարը, որ կորուստ է տանում, այսինքն այն, այն ճանապարը, որը մեզ մեզ համար լայն է, այն դուրը, որը մեզ համար լայն է, Աստվածաշունչը ասում է, որ այդ ճանապարը տանում է դեպի կորուստյան։ Կանի նեղ է դուրը եւ նեղվածքի ճանապարը, որ տանում է կյանք եւ քիչ են նրան գտնողները այո այն ճանապարը այն դուռը որը շատ նեղ է դատանում է մեզ դեպի հավիտենական կյանք դատանում է մեզ դեպի փրկություն եւ աստվածաշուն չի ասում է որ այդ նեղ դռնով մտնողները քիչ են այդ նեղ դուռը գտնողները քիչ են Մենք որ այսօր նստած ենք այստեղ ու նայev շատ էլի մարթիկ, ես համոզված եմ, որ գտել են այդ նեղ դուռը, որը տանում է դեպի հավիտենական կյանք, որը մեզ ուղորթում է այն ճանապարով, որով մենք պետք է շարժվենք։ Աստվածաշունչը մեզ կոչ է անում, այո, հրաժարվել լայն դռниц եւ փորձել նեղ դռնով մտնել։ Մենք գիտենք, ինչ է նշանակում նեղ դուռը։ Ա, այս կյանքը լի փորձություններով, դժվարություններով, խնդիրներով, տանջանքներով, կորուստներով։ Դա էներգիա, որը մենք այսօր ցេះ այդ միասին անցնում ենք։ Եվ Ռոգասիա Ավետարանում նմանատիպ հատված կա 13-րդ գլխում 24 եւ 25 համարներ։ Ուկաս 13-րդ գլուխ 24 եւ 25 համարներ։ Ջանք արեք, որ նեղ դտնով ներս մտնեք։ Որբիսի մենք նեղ դտնով մտնենք ներս, դրա համար պետք է ջանք ཐապել, պետք է աշխատել։ Հենց այնպես չի կարող լինել, որ մենք պատահական այդ դրան միջով մտնենք եւ անցնենք։ Ի՞նչ լինի այդտպիսի բան։ Դրա համար պետք է մենք ջանք ཐապենք։ Այո, մենք ինչ որ բաներից զրկենք Այո, պահենք ոստոպատ վիրանները ունենանք հավատք դիմանանք այն բոլոր փորձություներին, դժվարություններին, խնդիրներին, որը մեր կյանքում, մեր բոլորիս կյանքում գոյություն ունի։ Որովհետև ասում եմ, ձես շատերը կուզեն մտնել եւ չեն կարողանա։ Ինչ է կարծում։ Ինչն է Ինչու՞ է կայանում խնդիրը, որ շատ մարդիկ ուզում են մտնել, բայց չեն կարողանում։ Ցանկություն ունեն, բայց չի ստացվում էս մարդկանց մոտ։ Այս մարդիկ, ես կարծում եմ, որ միայն ցանկանում են, միայն ուզում են։ Այսօր, այսօր հարցնես ում որ հարցնես, բոլորն էլ կասեն, այո, մենք ուզում ենք։ Յուղական ճուր մարդ։ Օվ չի ուզի հավիտյան ապրել։ Այնել այնտիսի մի վայրում գոցե այս կյանքում այո մարդիկ ճուզենան որովհետեւ այս կյանքը լի է կորուստներով, դժբախտությունով, դժվարությունով, խնդիրներով, կարիքներով։ Լիքն է այս կյանքը այդպեսի ոչ ցանկալի երևույթներով։ Բայց հավիտենական կյանքը, որի մեջ բացակայում է այդպեսի իրավիճակներ, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ կցանկանա։ Բայց ոչ բոլորն են։ Ձգտում աշխատում անում այն ամենը ինչ որ դրա համար անհրաժեշտ է։ Այսինքն շատերն են ուզում մտնել, բայց չեն կարողանում, որովհետև իրենք չեն ապրում։ Աստվածաշնչյան սկզբունքների համապատասխան այո կան մարդիկ այսպեսի, որ եթե ցանկանում են մտնել, ապա պետք է ջանք <th> թափել դրա համար։ Հենց այնպես հոգևոր կյանքում ոչինչ տեղի չի ունենում որ մենք թողնենք ինչ որ բան ինքնախոսի եւ ասենք մենք դրական արդյունք կունենանք վերջում։ Օկե, որ կյանքում այդպիսի բաներ չեն լինում։ Գուցե մեր կյանքում, ֆիզիկական կյանքում և, տեղի ունեն այդպիսի բաներ, և, ինչ որ патоհական բաներ, որից մենք ուրախանանք, ասենք, այո, շատ լավ է։ Բայց հոգեոր կյանքում патоհական երևույթներ չեն դինի։ Որ մենք հույսներս դնենք պատահականության վրա, ասենք, դե գուցե երբ որ Քրիստոսը կգա, գուցե մենք կփրկվենք։ Դա շատ վտանգավոր իրավիճակ է մեզ համար։ Հովանես 10-րդ գլխում 14-րդ։ 14-րդ գլուխ առաջի 3 համալների մեջ Հիսուսը մեզ տվել է հետևյալ խոսումը։ 14-րդ գլուխ առաջին Երեք համարներ։ Ձեր սրտերը թող չխրովեն։ Աստուն հավատացեք եւ ինծ հավատացեք։ Իմ հոր տանը շատ բնակարաններ կան, ապա թե ոչ ես ձեզ ասեի գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու։ Եվ եթե գնամ եւ ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ եւ ձեզ ինծ մոտ կանեմ։ Հիսուս Քրիստոսը ինձ տվել է խոստում, որ մենք Նրանք, ովքեր որ հավատում են Աստծուն Հիսուս Քրիստոսին, պետք է ապրեն Հիսուսի հետ միասին։ Հիսուսը նպատակ ունի վերցնելում է այնտեղ, որտեղ որ ինքն է։ Այսինքն, նա նպատակ ունի, որ որտեղ որ ինքն է, այդ նույն վայրում նաև մենք լինենք։ Մեզանից յուրաքանչյուրը ապրենք հավիտենականության մեջ, ապրենք հավիտյան հավիտենական կյանքը ստանանք եւ ծերկերենք բայց դրա համար մեզ պետք է կատարել որոշակի քայլեր եւ մենք հիմա կանրադառնանք այդ քայլերին Աստվածաշնչյան մի փոքրիկ պատմության շնորհիվ ինչ է մեզ պետք որպիսի մենք մտնենք երկնքի արխայություն հիշու՞մ եք այդտիսի իրավիճակը Աստվածաշնչում ինչ որ մեկն էլ էր հետաքրքրվում հավիտենական կյանքով գαλλիս է Հիսուսի մոտ եւ նրան հարց է տալիս բարի վարթապետ ի՞նչ գործեմ որ հավիտենական կյանքը ճառանգեմ Դա գրված է մատթեոս 19-րդ գլխի մեջ 16-ից 21 համարներում եկեք կարդանք տեսնենք այս երիտասարդի հարցին ինչպե՞ս է Հիսուսը պատասխանում այսինքն ի՞նչ նախապայմաններ կան որպիսի մենք հայտնվենք Երկնքում 16-ից 21 համարներ Եհովա մեկը եկավ նրա մոտ եւ ասեց. Բարի վարտապետ, ի՞նչ բարի գործ գործեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Նա իր ասեց նրան. Ինչու ես ինձ բարի ասում։ Ո՞վ ոք է բարի, բայց միայն մեկը Աստված։ Իսկ թե որ կամենում ես կյանք մտնել, պահիր պատվիրանները։ Նրան ասեց. Որոնք

Գնա ունեցած է ծախիր եւ դուր աղքատներին եւ գանց կունենած երկընքում եւ եկ յետևիր ինձ։ Հիմա եկեք ամենասկզբում գնանք։ Ինչ նախապայմաններ է առաջարկում Հիսուս Քրիստոսը այս յերիտասարդի փրկության համար։ 10 պատվիրան։ Որտեղ Yerevan-ի 10 պատվիրանների գաղափարը։ Դուք ունեիք իմ որդի ասում քես ծիրի կոմերցալ։ Կամենաս քանկը մտնենք բարի պատվիրանը։ Լավ, այսքան արصيرի կոմերցալ։ Լավ, եկեք ամենասկզբում գնանք։ Տեսեք։ Երբ որ յերիտասարդը մոդիկանում է Հիսուսին, ասում է բարի վարթապետ։ Ինչ բարի գործ կորցեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Հիսուս ասում է, ինչի՞ համար է ինձ բարի ասում։ Ոչ փոք բարի չի, բայց միայն Աստված։ Ուրեմն տեսեք, ի՞նչ է տեղի ունենում այստեղ։ Երբ որ այս երիտասարդը մոտիկանում է Հիսուսին, նա Հիսուսին ընդունում է որպես սուրբական մի մարկարեի նման ինչ որ անզնավորություն, ով կարող է բարի խորհուրդներ տալ, խրատներ տալ մարդկանց։ Եվ Հիսուսը իմանալով դա, որ այս երիտասարդը իրեն ընդունում է այդպեսի ինչ որ մի անզնավորություն, եւ երբ որ հիսուս, Հիսուսին նա անվանում է բարի, Հիսուսը ասում է, ինչ ես ինձ բարի անվանում։ Ես քեզ ասում եմ, որ ով ա բարի։ Աստված։ Միայն Աստված է բարի։ Եթե դու ինձ ասում ես, որ ես բարի եմ, ուրեմն ես ով եմ։ Աստված։ Ուրեմն ես Աստված եմ։ Ընթունիր ինձ։ Որպե՞ս Աստված։ Իսկ եթե դու ինձ անվանում ես բարի անձնավորություն, ուրեմն ես Աստված եմ։ Իսկ եթե ասում եմ, որ բարին միայն Աստված է։ Ու եթե դու այդ կոչումը շնորում ես ինձ, ուրեմն ստացում ես, որ ես Աստվածը առաջին նախապայմանը, որը մենք այսօր տեսնում ենք, ընդունել Աստծուն, ընդունել Հիսուս Քրիստոսին որպես Աստված ու որպես փրկիչ։ Ոչ թե որպես սովորական անձնավորություն, մարկարե, լավ մարդ, բարի մարդ, ով մեզ կարող է որպես խորհուրդներ տալ։ Առաջին նախապայմանը՝ ընդունել Հիսուս Քրիստոսին որպես մեր անձնական փրկիչ։ Ընդունել որպես Աստված հաջորդը Ինչ ենք մենք այստեղ տեսնում 17-րդ համարում նա էլ ասել ի նրան ինչու է ինձ բարի ասում ոչ ոք է բարի բայց միայն մեկ Աստված իսկ թե որ կամենում է սկանք մտնել պահիր պատվիրանները Երկրորդ կարևոր բանը որը մենք այստեղ տեսնում ենք Հիսուսը կոչ է անում պահել Աստծո պատվիրանները այո այստեղ Հիսուսը թվարկում է որոշակի պատվիրաններ, որոնք գրված են տախտակի երկրորդ տախտակի վրա գրված, մի միշնացիր, մի գողացիր, բայց երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում, այսինքն որ շարունակությունը կարդում ենք, մենք տեսնում ենք որ Հիսուսը նաև դիպչում է նաև առաջին տախտակի վրա գրված պատվիրաններին։ Վերջում երբ որ մենք կարդում ենք Հիսուսը նրան ասեց, եթե կամենում ես կատարյալ լինել, ունեցածը ծախիր եւ ծուր աղքատների եւ ցանկ ունենաս երկնքում։ Այս երիտասարդի կյանքն հայելով մենք տեսնում ենք, որ գումարը, նյութականը, ֆինանսները այս երիտասարդի համար դարձել էր կործք։ Եվ Հիսուսը կոչ է անում։ Հիսուսի նպատակը չէր, որ այս մարդը դառնար աղքատ, որ ամեն ինչ որ ունես վերջացներ, վաճառեր նվիրե ինչ որ մեկին եւ ինքը մնար թափարական անտուն մարտ։ Ոչ, Հիսուսը նպատակ ուներ, որպեսզի այս մարտը ազատվի գերապաշտությունից։ Այսինքն Հիսուսը ոչ միայն ուշադրությունը դարձնում երկրորդ տախտակի վրա գրված պատվիրաններին, այլ նաեւ առաջին տախտակի վրա գրված պատվիրաններին։ Այսինքն Հաստատ unshum es coach-e anun։ Հիսուսը այստեղ ասում է, որ եթե ուզում ես մտնել հավիտենական կյանք, ժառանգել հավիտենական կյանքը, ապա սա նախապայման է՝ ողիր պատվիրանները։ Իհարկե մենք պատվիրանները ողելով չենք ստանում փրկություն։ Ոչ ոք չի կարող փրկություն ստանալ patviranere pahelov shatachagh martik mtatsumen de yerfor asumenk vor petke patviranere pahel asumen de patviranere pahelov meng chenk karogh phirkvel meng k dadnank orinapasht voch voch vok chi asum astvats ashum che chi asum vor meng patviranere pahelov karogh ink phirkvel bayts astvats asume vor anrajeşte pahel bolor 10 patviranere voch te 9 voch te 8 ayl naev 10 a arachin 4-ը եւ 6 պատվիրանները։ Ուրեմն երկրորդ նախապայմանը, որ մենք հիմացանք այստեղ՝ ողել պատվիրանները, աստծո 10 պատվիրանները։ Երորդը էլ ինչ ենք մենք այստեղ նկատում։ Էն ինչ կոչե անում Հիսուս Քրիստոս այս յերիտասարին։ Մենք քիչ առաջ կարդացինք, երբ որ Պատանին ասում է 20-րդ համարում, այդ ամենը իմ երախայությունից պահեցի, ելինչ բանով եմ պակաս։ Ինչ է ինձ պակաս, ել։ Ունեցածը վաճառի։ Հիսուսը ասում է, ունեցածքը դվաճառեիր ծուրախքատներին զբաղվիր բարեգործությամբ, սա հոգևոր կյանքում։ Ինչ որ մասն է սա հոգևոր կյանքի։ Քրիստոնեայի բարեգործությունը։ Բարեգործությունը, այսինքն կարելի ասել, որ քրիստոնեայի կենսակերպի մասին է Հիսուս Քրիստոսը այստեղ խոսում վարել այդཔսի կենսակերպ, ունենալ այդཔսի կենսակերպ։ Այսինքն մենք ընթանում ենք աստծուն որպես ֆրկիչ, պահում ենք նրա պատվիրանները, եւ մեր հոգեւոր, մեր քրիստոնեական կենսակերպ այդཔսին պետք է լինի, որ մենք այո, նաեւ մարդկանց համար Հիսուս այստեղ աշadrությունը դարձնում մեր ապրելակերպի վրա։ Որպիսի մենք ունենանք Ոչ թե, այսինքն ոչ թե մենք անունով լինենք քրիստոնյա կամ մեր ճակատին գրված լինի, որ մենք քրիստոնյա ենք, այլ մեր կյանքը պետք է ըկայի դրա մասին։ Հիսուսը այստեղ է ինձ դրա մասին է խոսում, որ եթե ուսումես մտնել հավիտենական կյանք, ապա քո կյանքը պետք է ըկայի դրա մասին, որ դու իրականում համարվում ես քրիստոնյա։ Եվ աշակերտություն դարձեք, որ Հիսուսի երբ որ ասում է, ես յերիտասար դասում եմ, որ ես պատվիրանները պահում եմ, Հիսուսը ասում է, պատվիրանները պահելով չես փրկվի, չէ? Այն մարդիկ ովքեր որ ընդդում են, որ պատվիրանները պահելով մենք կփրկվեն կամ պատվիրանները պահելոնք պահելով չենք փրկվի, Հիսուսն էլի ասում այո, որ պատվիրանները պահելով մենք փրկություն չենք ստանա։ Ինչfor մի բան մեզ պակասում է։ Քրիստոնեայն վայել կյանքը որը մենք պետք է ունենանք։ Ուրեմն առաջինը ընդունենք Աստծուն որպես մեր Փրկիչ, ընդունենք Հիսուս Քրիստոսին որպես մեր Փրկիչ, երկրորդը պահենք պատվիրանները եւ երրորդը վարել քրիստոնյա վայել կյանք։ Ունենալ այդ ալժեկները հոգեւոր քրիստոնեային հարի գծերը բնավորության, որոնք շատ կարեւոր են մեր կյանքում։ Հովանես 6-րդ գլուխ 40-ի մեջ Մենք կարդում ենք հետևյալ խոսքերը։ Հովանես VI գլուխ 40-րդ համար։ Եվ սա է ինձ ուղարկողի քամքը, Հիսուսն է ասում։ Տեսնենք ի՞նչ է ուղարկողի քամքը, որ ամենով որ տեսնի որ Տուն եւ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա։ Աստո քամքը կայանում է դրա մեջ, որ մենք ունենանք հավիտենական կյանք, որ մենք հայտնվենք երկնքում որ մենք գնանք դեպի երկինք։ Դա համարվում է Աստծո քամքը։ Շատ բաներ կա աստվածաշնչում կամ մեր կյանքում, որը մենքանում ենք չգիտենք։ Աստծո քամքն է դա թե չէ։ Բայց կան բաներ, որ մենք լիարժեք գիտենք եւ վստահ ենք, որ այո, սա Աստծո քամքն է։ Միշտիշեք, որ Աստծո քամքն է, որ մենք ունենանք հավիտենական կյանք։ Եվ 47-րդ համարը ճշմարիտ ճշմարիտ ասում եմ, ձեզ ինչ հավատացողը հավիտենական կյանք ունի ուրիշ տարբերակ չկա աստծոն հավատացող մարդիկ ունեն հավիտենական կյանքը որը տրվում է աստծո կողմից որը համարվում է աստծո կամքը վերցին համարենք Կարթանք 2-րդ գորընթածից 4-րդ գլուխ 17-րդ համար Որովհետև մեր այժմի թեթև նեղությունը ամենաgerazants հավիտենական փաթքի մեծություն է գործում մեզ համար։ Բոս ավակյալը մեզ կոչ է անում, երբ որ նեղություններ կլինեն մեր կյանքում, մենք չվհատվենք եւ չհուսահատվենք։ Իժումեք Սաղմոսերքուն ասում է, ինչքան շատ են նեղությունները, ինչքան շատ են խնդիրները, դժվարությունները, այդքան ավելի շատանում է Աստծո ողիտարությունը մեզ համար դրա համար մենք երբեք չպետք է հույսներես կորցնենք որովհետեւ այժմյան նեղությունը ամենագերազանց հավիտենական падքի մեծությունը գործում մեզ համար այո եթե մեր կյանքում կա նեղություն դժվարություն դա եւս մի միջոց է համարվում որովհետեւ մենք մեր կյանքում ավելի ամուր բտնենք աստծուն եւ հասնենք Երկնային արխայություն հասնենք այնտեղ, որտեղ դարերից ի վեր բոլոր մարդկությունը շատ մարդիկ, մեր նախահայրերը, նախածնողները երազել են, որpիսի իրենք էլ գտնվեն այդտեղ։ Ոմանք արդեն գտնվում են այնտեղ, իսկ մենք սпасում ենք այդ երանելի հույսին։ Պետրոս Արաքյալն ասում է, որ դա մեզ համար երանելի հույս է, որին մենք սпасում ենք և որին մենք ցկտում ենք։ Թող Աստված մեզ օգնի, որպիսի մեր ջանկը երբեք չթուլանա եւ ամեն ինչ անենք, որպիսի հասնենք երկնային արքայություն եւ ստանանք հավիտենական կյանք։ Ամեն։